հանդիպել։ Անցած տարի մեր հանդիպումները կիսատ մնացին, եթե նկատեցիք իհարկե։ Պլանավորել էի մինչև ամսի 31-ը նկարում եմ, ամեն օր տեսահոլովակ եմ տեղադրում։ 31-ին էլ նոր տարին եմ նկարում, շնորհավորում ենք, այսպես ենքում, այսպես այնպես շատ լավ անցկացնում ենք տարին, բայց 16 թիվը ոնց կար ինձ համար, ասենք կոնկրետ մեզ համար, մեր ընտանիքի համար, անհամ տարի էր, հիմա արդեն գնացել անցել է, մարդու հետևից չեն խոսում, բայց տարվա հետևից կարելի է, չէ՞ խոսել։ Ոնց տարին էր, տենց էլ ավարտվեց։ Երբևիցե չեմ հիշում, որ 31-ի գիշերը հիվանդ լինեմ, տաքության մեջ վառվեմ ու ինչ են ասում, են տնային շրջազգեստին ինչ են ասում խալաթին, ու դրանով նոր տարի դիմավորեմ։ Այս տարի այդ տարին էր։ Արքա ցածր։ Հա, հիմա այդ ցավերն ու բաները մի կողմ թողնենք, նախ եկեք բոլորիդ մի հատ շնորհավորեմ։ Այսօր էլ հունվարի 6-ն է, Սուրբ Զատիկն է, բոլորիդ Զատիկն է, Սուրբ Ծնունդը շնորհավոր, ամանորը շնորհավոր, ամեն ինչ շնորհավոր, կարևոր առողջ լինենք, հիմա հասկանում ենք առողջությունը ինչքան կարևոր մի բան է, փոքր ժամանակ չէի հասկանում, այն քաջ առողջություն, որ ցանկանում էին։ Հա, բոլորս առողջ լինենք, կարևորը ու շատ կարևոր մի բան է, որ խաղաղություն լինի, հատկապես մեր երկրում։ Էլի շատ բաներ, էլի շատ ցանկություններ ունեմ, հիմա երկար չասեմ այդ մասին, այդ երկու կարևոր բաները որ լինեն ու մի քիչ էլ հաջողակ լինենք, ի վերջո այդ հաջողակ լինելն էլ շատ կարևոր է, ինձանից լավ գիտեք։ Մի հատ կում անեմ, շարունակենք։ Կարևորը այսօր ինձ չտամ գինուն, որ ավել պակաս չխոսեմ, ոչ մեկին վատ բաներ չասեմ, ինչի պետք է վատ բաներ ասեմ, վատ բաներ չեմ ասում, երևի մեկ-մեկ մի քիչ շատ անկեղծ բաներ եմ ասում, մի քիչ լավ անհարմար բան է ստացվում, այսպես ասած, այսքան գինուց ինձ բան չի լինի, հետո սուրճ էլ ունեմ, սուրճը չի թողնի, որ թուլանամ, ջուր էլ ունեմ ու գաթա ունեմ նոր տարուն, դուք ինչ էիք պատրաստել օրինակ։ Ես որ ասեմ, նոր տարուն ասեցի, որ ի վիճակի չէի էլ պատրաստելու, մինչև այդ երկու օր թխել եմ, ոտքի վրա չեմ զգացել, որ հիվանդ եմ, երկու օր թխել եմ, մեզ համար չէ, օրվա վերջում արդեն ժամը 8-ն էր, հասկացա, որ մենք էլ պետք է մի բան ուտենք, արագ պանրահաց եմ պատրաստել, շատ արագ, գաթա եմ պատրաստել, ու շիլա եմ պատրաստել, բրնձով շիլա, դա մեր նոր տարվա կերակուրն ա եղել այս տարի, ու ասեցի, որ տնային զգեստով նստել ենք հանգիստ մեզ համար, շիլա ենք կերել ու գինի ենք խմել, այդ գիչը գինի չէր, շամպայն էր, շամպայնի պես մի բան էր, չեմ հիշում, բայց այդպես դիմավորել ենք հանգստանալով, շատ պասիվ։ Հա, այդ էլ 16 թիվը անցավ գնաց, ես բողոքելու բնավորություն համարյա չունեմ, կամ էլ կարող եմ ունեմ, ինչի չունեմ, որ հա, շատ անպետք տարի էր, ասեցի, չէ, բայց լավ բաներ էլ կար, ու որ անկեղծ եմ ասում, այդ լավ բաներից մեկն էլ, որ հայերեն ալիքը ի վերջո սկսեցի, իրականում ես ալիքից ինձ բավականին շատ ջերմություն է գալիս, ինչքան լավ բաներ եք գրում, այդ ձեր լավ խոսքերը, շնորհավորանքները, թե նոր տարվա, թե առիթների հետ կապված, այնքան հաճելի է, այնքան անհրաժեշտ է ինձ։ Հա, լավ, դրական բաներից մեկը այս ալիքս էր, ու նպատակ ունեմ մյուս տարի շատ ավելի ակտիվ եմ լինելու, չգիտեմ, ասեցի թե չասեցի, կարևոր որ գինին ինձ չտանի, ես որ խմում եմ, ու ես հազվադեպ եմ խմում, չմտածեք, խմում եմ, ամուսինս ժպտում է, որտեղ գիտի ինչ եմ ասելու, ես որ հանկարծ խմեցի ու հանկարծ հարբեցի, սկսում եմ տարբեր անհասկանալի լեզուներով բառեր ասել, որ ոչ ես եմ հասկանում, ոչ ինքն է հասկանում, հիմա հուսամ դրան չի հասնի, այսքան գինին ինձ բան չի անի, բայց հետն էլ շատ լավ գինի է, ամուսնուս բաժակն էլ լիքն է, ինքը դժվար կարողանա հասնի բաժակին, այնպես որ վտանգ կա, որ օտար լեզուներով բառեր եմ ասելու։ Հա, լավ տրամադրություն ունեմ շատ,
Հեսա մի հատ կումանեմ, դուք էլ խմեք ձեր սուրճը, 17 թվականի առաջի սուրճնա։ Պետք է լավ դրամատրությունով, հավեսով սկսենք, որ տարիներ հավեսով ու համով տարի լինի։ Դե խաղաղություն, առողջություն արդեն ասել եմ։ Հա, սուրճը սառել եմ, առաջի սերով կումը տակ-տակ խմել եմ։ Մամաս որ սուրճը խմում էր, բաժակին դեռ կպնել չէր լինում, այդ ինձ երման, թե ոնց էր խմում, բայց հիմա մեկ-մեկ ես էլ եմ այդպես խմում, որ խմում եմ ու դեռ բաժակը տակ-տակ է։ Հիմա սա այն չի, բայց յոլա կտանի։ Ինչից եմ ուզում խոսել, թեմա չունեմ, չգիտեմ ինչից պետք է խոսեմ։ Սովորական նոր տարի էր այս նոր տարին։ Սուրբ ծնունդը էստեղի Քրիսմսը, հա, մենք միշտ հետաքրքիր ա, այնպես ա ստացվում ու վաղուց այդպես ոնց որ սկսվել, այդպես շարունակվել ա, ամսի 24-ի, դեկտեմբերի 24-ի երեկոյան, համարյա կեսգիշերին մոտ ծմեր պապիկ ա միշտ գալիս, ու ամեն տարի գալիս է, պարտադիր գալիս է, ու մեր երեխեքը դրան սպասում են, ոնց որ հրաշքի են սպասում, ու մեծից փոքր հավատանել արդեն գիտեն ծմեր պապիկը ով է ինչը, ով էլ գիտի, ով էլ չգիտի, բայց միևնույն է, ոնց որ հրաշքի պես այդ պահին սպասում ենք։ Միշտ այդ Սուրբ Ծնունդը, Քրիսմսը այստեղի շատ շատ լավ է անցնում, ինչքան էլ տարին էլի ասում եմ անհաջող էր, այս տարվա Քրիսմսն էլ շատ լավ էր, շատ հրաշքային էր, անցավ, գնաց, հետո նոր տարին եկավ, նոր տարին էլ ասեցի ինչպես էր, հետո մտածեցինք երեխեքի հետ ինչ-որ նոր տարվա հետ կապված ինչ ենք անում Հայաստանում, ոտը մեկ-մեկ փորձում ենք բաներ անել, ասենք ֆիլմեր ենք դնում, ինչ-որ մեր մուլտիկները, հին մեր մանկության մուլտիկները դնում ենք, ես մեր խեղճ երեխեքը բան չեն հասկանում, ես ու ամուսինս նայում ենք, ծիծաղում ենք, հիշում ենք, երեխեքը սառած տոլմայի պես նստում են, բան չեն հասկանում, այս տարի ասեցինք ինչ անենք, ինչ անենք, մի հատ նոր տարվա ծրագիր կունենայինք, նոր տարում ո՞նց ենք մենք սպասում այդ գիշերվա, այդ ագանյոք ենք ասում, ինչ ենք ասում, որ սովորաբար եկեք համաձայնվեք, որ քչից շատից հաջող էր լինում, թե մենք էինք փոքր ինչ-որ տափակբաների վրա ծիծաղում էինք, դե հեռուստացույցի չկար, բնական է, YouTube-ով մի բան փնտրեցին, գտանք այս տարվա 2016-17 թվականի ինչ-որ նոր տարվա ծրագիր էր, չգիտեմ ինչ, ավելի գիտեմ, չեմ ուզում ասեմ, ինչ հեռուստատեսության նկարահանած, նայեցինք, վերջում երեխեքս ասեցին, բայց ինչի՞ մեզ են պատժեցիք, որ այս նոր տարվա օրով, նոր տարվա հաջորդ օր, ամսի 2-ին էր, հիմա չգիտեմ, թե ես եմ մեծացել, լրջացել, թե իրոք այդքան հումորի կատարյալ բացակայություն, որ գոնե չժպտացինք, մենք էլ չժպտացինք, գոնե մի քիչ ինչ-որ ծիծաղելի մի բան լիներ, հետո ամբողջ այդ ծրագիրը որքան էլ որ լավ է, մեր ազգային երաժշտությունն է, ժողովրդական, բայց ոնց կարելի է սկզբից մինչև վերջ մենակ ժողովրդական երաժշտությունով, որ շատ լավ է, շատ հաճելի է, մեր նա պետք է քարոզենք, ես անենք, այն անենք, ի վերջո ականջներին պետք է արդեն այդ մաքուր հայկականը նստի, չէ, վերջի վերջո, անհույս բան է, տենց բան չի լինելու, բայց չնայվեց հաղորդումն էլ, չնայվեց երեխեքն էլ, բայց որ ասում եմ, ամեն բացասական բանի մեջ մի դրական բան կար, որ երեխեքը հայկական այդ գործիքների զուռնա, դուդուկ, դհոլ, ինչ-որ գաղափար կազմեցին մեր հայկական գործիքների մասին, տղաս նույնիսկ մեծը փնտրեց ինտերնետով, գտավ, որոշեց, որ դուդուկ ա գնելու, նվագել ա սովորելու, դա մեկն էլ երևի զուռնա կնվագի, մեկն էլ դհոլ կնվագի, այդպես շատ ուրախ օրեր կանցկացնենք, հա, ինչ-որ դրական բան եկավ, անթիվ անհամար նպատակներ ունեմ այս տարի, թե ոնց եմ հասցնելու, երբ եմ հասցնելու, այդ մեկը արդեն տեսնենք ոնց կստացվի, առաջին խոհարարական գիրքս եմ, սկսել եմ, ուզում եմ գոնե կեսին հասնեմ, այս տարի գոնե կեսը գրեմ, վերջացնեմ, հիմնականում իմ բաղադրատոմսներն են, իմ օրիգինալ բաղադրատոմսներն են լինելու, ու իհարկե մեր հայկական խոհանոցի կլասիկներն են լինելու,
արդեն սկսել եմ մտածում եմ երկու կողմանի գիրք անել, մի մասը հայերեն ու մի մասը անգլերեն։ Շատ եմ ուզում այդպիսին լինի գիրքը, բայց տեսնեմ ոնց կստացվի։ Կարևոր նպատակներիցս մեկն է։ Ու երևի ասացի, որ ես ալիքս ուզում եմ ավելի մեծանա, ավելի, ինձ համար սա կարևոր ալիք է ի վերջո։ Սա իմ ոնց համար է, տան պես է։ Դրա համար մի քիչ երևի լուրջ եմ մոտենում ես ալիքիս։ Ես իրականում, ինչքան շատ եմ, չի ասում, իրականում, ի վերջո, բարերի շարք կա, որ անընդհատ ինձ մոտ կրկնվում է, որ երգում էի, երգչուհի էի, համերգ էինք կազմակերպել, ու համերգը ես վարում եմ, ես երգում եմ, ու այնքան ասեցի, ի վերջո, մի բանաստեղծուհի էր հյուրեկել, ու մի հատ էլ թոմբոլ բոմբոլ ամեզ հյուրեկել, դե պաչիկ, դե բեր, այնքան լավ մրութը բերում, դե պաչիկ, ահ, կողցր, ահ, ամը, հա, այդ բանաստեղծին գրել, բես պեր համերգը պետք ա վերնագրեի ի վերջո։ Մա! Ջան, այդ ի վերջո բարով մնացել ա, երևի իմ բարերիցա։ Հա, այդ գիրքը ուզում եմ գոնե կեսին հասնել, իսկ եթե կարողացա վերջացնել, նվեր կլինի ինձ համար։ Դա եմ պլանավորել, մի ուրիշ տպատակել ունեմ, այդ մասին չեմ ասի, եթե լինի բոլորդ կիմանակ, բայց ընդհանուր շատ դրական եմ լծված, շատ ոգևորված եմ, չգիտեմ ինչից, ակլորի տարի է, ակլորացել եմ, էլ մի կում էլ խոնեմ։ Կարողա պետք ա կենաց ասեմ, նոր գինին կոմ անեմ։ Կենաց ասելուց շատ վատ եմ, պապաս, կենացներ կասեր, անվերջ, որ այդ ընթացքում մարդիկ արդեն մի երկու անգամ կում կանեն, մինչև պապաս վերջացնի։ Հետո մի հատ եսպես բան ուներ, մեդալ ուներ, Զասլուժնի թամադա, թե որ տեղից էր գտել, ով էր տվել, թե պատվիրել էր, ինչ էր արել, երբ որ իր ասած կոկոնը տականում էր, երբ որ հարբում էր մի քիչ կամ արբում էր, հանում էր, դե շատ էր, կենացներ շատ էր ասում, շատ երկար էր ասում, ըստ երևի արդարանալու համար հանում էր այդ իր մեդալը, բոլորին ցույց էր տալի, որ ինքը հենց այնպես չի ասում այդ կենացները, ինչ-որ դրա համար ինքը պարգևատրվել է, բայց թե ով էր պարգևատրել, ոչ մեկ չգիտե, բայց որ շատ ավելի շատ էր հարբում, պետք ասեմ, որ շատ էր հարբում, կույրաղիքը հեռացրել էին, այդ շրամներ ցույց տալի, շատ ծիծաղալու էին, բայց հա, որ հարբում էր, կույրաղիքի շրամը բոլորին ցույց էր տալ, հատկապես մի օր իմ ուսուց չուրին էր հյուրեկել նոր տարում, այդենց մի խոսքով, հետո որ իրան ասում են պապախր, պետք չի, ամեն մարդու պետք չի, որ այդ շրամը ծույց տաս, ինչ կարիք կա, իմ ուսուս չում ծույց ես տալիս, բայց հա պապաս ներում բեկում չում, մարդը որ մտացում էր ծույց էր տալիս, մամայս պապայս 100 տարի չեմ տեսել, 7 տարի, արոն քանի տարի, 8 տարի, մերոնք ինչքան ժամանակ աստեղ չեն։ Համա, չի հիշում, ինչ անտարբեր թեսա ես, երկար տարիներ է, էրեք չէ, այսօր մամայիս հետ խոսում եմ, ասել եմ, չէ, իմ տեսահոլովակները համարյա չեն նայում, ինչ են նայում, չգիտեմ, չեն նայում, այսին դե կգնանք Մոսկվա, եղբայրս Մոսկվա եմ ա, կգնանք Մոսկվա, մեր հարսը, ձինան կդնի կնայենք հանգիստ, մեր տանը չեն կարողանում նայեմ Երևանում, իրանց կամպյուտրը վախում են սխալ կնոպկաներին ձեր տան փչացնեն, ու իրոք տենց եղել ա փչացրել են, պապան չի գիտեմ սխալ բա սեղմեց, կամպյուտրը փչացավ, կգնանք կնայի ասում ա, դեղ կնայենք, հա, այսօր խոսում եմ մամայիս հետ հեռախոսով, ասում է,
Նա ասեցի նայեցի տեսահոլովակներս նայում եք, հայերեն լեզվով YouTube-ս նայում եք։ Հա, ինչ-որ բան, չգիտեմ ինչ ենք նայել, այնպես մոյն բաների մեջ են մրգով թխված կաբլիտները, դրանց մեջ ինչ լցրեցիր, ասում ա, իրար կպցրեցի, դրանք կրեմով չեն իրար կպցում, ասում մամ, որ նայել ես, բա չես տեսել, ինչ եմ լցրել այդ դրանց մեջ, դե քեսից անջատվեց, երեխեն հետո հեռախոսը վերցրեց, եղբորս աղջիկը շատ ա սիրում հեռախոսով խաղալ, նորմալ երեխա է, հիվանդություն ա մեր երեխեքն էլ, այդ մասին հետո կխոսեմ։ Էլ ինչ խոսեմ, գիտեք, երեխեքը, որ հեռախոսին հիվանդ, որ հիվանդանում են հեռախոսը հիվանդությամբ, պետք ա կտրել, ժամ ա պետք դնել, աշխատում ենք դրա վրա։ Հա, ասում երեխեն վերցրեց հեռախոսը, չկարողացանք նայել, մենակ այն տեսանք, որ շատ նիհարած էս, պապայի սիրտը լցվեց, ասեց երեխուս ոսկորները դուրս են եկել, ասում եմ, այդ ի՞նչ եք նայել, որ ոսկորներս դուրս են եկել, ասում եմ, որ մեծ շոր է իր հագել, գլաններդ փաթաթած էր առանձին ու դեկոլտե էր, էս գեստի ձևը մամայիս համար գլաններս փաթաթած դեկոլտես գեստա, այդ տեվանը միրգ թխված կաբլիկներն էին նայել, պապայի սիրտը լցվել ա, ասում այ մամ, ես իմ ամբողջ կյանքը էս ոսկորներս եմ տեսել, ասում իմ ամբողջ կյանքը էս ոսկորներս փոքր ժամանակվանից նկարներս եմ նայում, ինչ եմ անում, դրանք ըտեղ են եղել, հեչ պետք չի առիթ ման գալ, որ ձեր սիրտը լցնեք։ Հա, ծնողները տենց են, որ կարոտում են, արդեն սկսում են ամեն ինչի վրա բան անել, մի բան փնտրել, որ ավելի սենց մխկը տան էլի, հայկական բնավորությունը չէ, հայ ծնողի բնավորությունը, չեղած տեղից էլ բան կանեն, իրանց համար մտածմունք կստեղծեն։ Հա, բայց դե հայ ծնողներից լավ ծնող չկա, եթերը տենց։ Հա, բայց պապայիս կենացը կարելի ա խմել, պապճան կենացը, չգիտեմ երբ ա նայելու ես մարդը, բայց եղել նայի, պապայիս կենացն եմ խմում, ու, որ ասում էի հարբելուց խմելուց, ես երբևիցե չեմ հիշում հարբած լինեմ կամ ինքան խմեմ, որ ինձ կորցնեմ, բայց այդպես խմել եմ պապայիս հետ, երբ որ ես տունը նոր էինք առել, տեղափոխվեցինք, հենց այդ օրը ես ու պապաս նստեցինք մի շիշ կոնյակը, ես ուր, խմելը ընդհանրապես ուր, այն էլ կոնյակ, առանց ուտելու, ես ու պապաս խմել ենք, համ ծիծաղել ենք, համ լացել ենք, համ ուրախացել ենք, համ տխրել ենք, այդ մի շիշ կոնյակը խմել ենք, չեմ հիշում ոնց եմ հասել անկողին, բայց որ մտածում եմ, ես ինձ ուզում եմ հիշեմ, երբ եմ, երբևից է հարբել եմ կամ խմիչքի հետ կապած, հիմա չգիտեմ, այսօր գինին էստեղ էր, մի քիչ խմիչք այն ստացվեց, ու ի վերջո ես պապայիս աղջիկն եմ, պապաս խմելու հետ շատ լավ էր, հիմա այդքան չի խմում, ասում ա, որ տերը թույլ ա, ասում պապ խմում ես էլի առաջվա պես տեղը տեղին լվաց կանում ես, ասում ա, որ տերը թույլ ա տալիս, խմում եմ, որ չէ, չէ, հետո մամայիս ասում, մամ թույլ ես տալիս, որ խմիմ, մամաներն են տերը, հա, ատենց, աղջիկները պապաներինն են, մերոնք էլ են այդպես, աղջիկները պապաներինն են, տղաները մամաներինը, հետո աղջիկներն էլ են մամաներինը, չէ արամ, ասում եք, բայց ի վերջո աղջիկներն են էլի ծնողներին, թե նայելու, թե խնամելու, ինչքան էլ որ ասում ենք, աղջիկ երեխան շատ լավ ա, ես հիշում եմ մամաս, այս ասեմ շատ տեղին բան հիշեցի, քանի հիշել եմ, ես մեր ցեղի, այսպես ասեմ պապայինցս կողմի առաջին աղջիկ երեխեն եմ եղել, ու որ ծնվել եմ, բաբոս պապայիս ասել ա, տեսար ժորիկ ջան, այնքան լակեցիր, որ աղջիկ ունեցար, պապաս էր ինձ ասում, այս վերջերս էլ խոսեցինք, ասում ա, է բաբոն, որ ասում էր, այնքան լակեցիր, որ աղջիկ ունեցար, ու այդ բաբոս էտ ասել ա, այդ 45 օրը, երբ որ շատ մարդիկ են հավաքված եղել, ինչ-ինչ-ինչ, այդքան վատ բան ա եղել աղջիկ ունենալը, այն էլ առաջինը, որ աղջիկ ա եղել, հիմա պապայիս ասում եմ, բայց հիմա քո կարծիքով, ասենք,
դու ինչ ես մտածում էլի որ լավ էր վատ էր որ աղջիկ էր papas ասում է միլիոն հատ տղա արժես ի վերջո մեկը գնում է ինձ համեմատում է որ ի վերջո մեկը տղեն լավ ասում միլիոն հատ տղա արժես հա չգիտեմ ինչ ասեմ այդ թեմայով աղջիկը լավ է շատ կուզենա 3 աղջիկ ունենալ 3 տղա ունենալ իրականում ուզել եմ 7 երեխա ունենալ միշտ 7 որդով սեղան նստեմ ու որդի նկատիչն եմ տղաներով ուզել եմ 7 երեխա ունենալ բայց ուշացել եմ կարծես թե շատ երեխեք ունեցեք շատ ծանոթներ ունեմ շատ մարդիկ գիտեմ որ ասում են միակ բանը որ զղջում եմ որ շատ երեխա չեմ ունեցել այնպես որ երիտասարդներին եմ ասում որ հետո չզղջակ որ աղջիկ տղա ունենալուց հետո գործարանները չփակեք։ Պենց են, չի ասում, ասում, չէ, մեր գործարանը փակամ, ենք աղթեն աղջիկիր ունենք, տղա էլ ունենք։ Հա, շատ երեխան շատ մեծ հարստություն ա, մեծ ուրախություն ա։ Հետո շատ երեխա չի լինում, լինում ա քիչ երեխա։ Ինձ մեկ-մեկ շատ են ասում, «Իմ ինքան չեմ սիրում», որ ասում են, Այդ շատ, ой, քան շատ երեխա, բա դժվար չի, քան շատ երեխա։ Ինքան վիրավորական է ինձ համար, ու ասում, երեխա շատ չի լինում, երեխա լինում է քիչ։ Հետո, ու գիտեք, մեկ էլ ինչ չեմ սիրում, սկսեցի իմ չսիրումները։ Այն որ երեխաների քանակից որ խոսում են, ասում են, «Ախոր, այնքան թանկ է երեխա պահելը»։ Ոնց որ արդեն գումարի են սկսում վերածել։ Բա ասում եմ մեքենայի ապահովագրությունը երախու գիտեք ինչքան թանկ է, այսինքն որ սկսեց քշել մեքենա, այդ խոսքս վերաբերում է այստեղի ծնողների մի հատ կատեգորիա կա, որոնք այսինքն կատեգորիկ սկսում են հաշվարկել երեխային որպես դրամական ինչ-որ բանի տակ են դնում, որ ու դա շատ բարդացնում է վիճակը ավելի։ Ես ոչ սիրում եմ, որ երեխաներին հաշվում են, երբևիցե չեմ սիրում, ասել, իմ 5 երեխաները, իմ 5 կամ 6-7, որ նշում են երեխաների քանակը, իմ կարծիքով երեխաներին չեն հաշվում, երեխայա, ինչքան ունենաս, ենքան լավ։ Այնպես որ այս տարի թող բոլորի համար, այն երիտասարդների, թե նորապսակների, թե ես ասենք ինձ նորապսակ չեմ համարում, բայց շատ կուզենայի, ախ, եթե կարողանայի 2 երեխա ունենայի, հասցնեի, բայց ես ոնց որ թե արդեն գնացքից ուշանում եմ, բայց ուզում եմ, որ երիտասարդ դիտողները, ու գիտեմ, շատերն են դիտում, շատ երիտասարդ հարցներ ունեմ, որ դիտում են, սովորում են, շատ շնորհակալ են, որ ինչքան լավ եփում թափում են, այս շատ երեխա ունենալն էլ դնեն բանի մեջ, նպատակների գրքում։ Հա, այդ էլ այդպես, մի հատ էլ արեթով խմում։ Լավ մեծ կում խմեցի։ Իմ կյանքի ամենահաճախ հանդիպող հարցը, ժողովուրդ ջան, հիմա որ չասեմ էլ արդեն ձեզանից շատերը գիտի, այդ ոնց ես անում, որ նիհար ես մնում, այդ ինչ գաղտնիք ունես, այդ ինչ ես անում, հիմա չգինեմ ասեմ գաղտնիքը, չասեմ, լավ ասում եմ, պետք է շատ երեխաներ ունենաք, պետք է վազեք այդ երեխաների հետևից, պետք է չհասցնեք տեղը տեղին սնվել, պետք է չնստեք, պետք է չվայելեք, վայելեք նկատի ունեմ, այն որ նստում են, սկսում են հանգիստ իրենց համար ճաշել, նախաճաշել, ընթրել, այլ դրանցից պետք է զուրկ պահեք ձեզ, ու ի վերջո մի քիչ էլ հաջողակ գեները նշանակություն ունեն, թեպետ եթե գեներով գնամ, արդեն պետք է վաղուց համապատասխան մասերս լցված լիներ, հա, ուզում եմ ասել գաղտնիք չունեմ, մարզանք չեմ անում, շատ կուզենայի երանի կարողանայի ժամանակ գտնել, մարզանք անել, բայց ուզում եմ ասել, էլ այդ հարցը ինձ մի տվեք, ես գաղտնիք չունեմ, մի օր մտածում էի, ասում էի ամուսնուս ասեմ, արի մի շաբաթ նկարենք, ես ինչպես եմ սնվում,
Առավոտվանից զարթնում եմ, այսօր ինչ կերա, այս ժամին ինչ կերա, հետո ինչ արեցի, ոնց արեցի, հետո մտածեցի, չէ, թող մարդիկ հանգիստ ապրեն իրանց համար, իրանց նորմալ ռեժիմով սնվեն, նորմալ ոնց կան, այդպես շարունակեն, թող չտեսնեն։ Ասածս այն է, որ հեչ կարիք չկա ծայրահեղությունների գնալու, մի հարության ձգտելու կամ առողջ ապրելակերպը, առողջ սնվելը, շարժվելը, այդ արդեն հերիք է։ Ծանոթ մեկը կար, ասում էր, ոնց ես անում այդպես, նույն հարցը, որ ես միշտ ստանում եմ, այդքան մենք էլ ասում, ես էլ առավոտվանից ոտքի վրա եմ, ես էլ որ ասում, երևի քեզանից ավելի շատ եմ վազվզում, ավելի քիչ եմ նստում, այսպես այնպես, հետո նենց ստացվեց, որ միասին ճաշի էինք, ու արդեն բան չխոսեմ, բան չասեմ, բայց տեսա ինչպես ասնվում։ Հաջան, ու դի մաման քեզ։ Ես, ասենք անկեղծ ասած, շատ յուղային, մուղային բաներից զուտ որովհետև չեմ սիրում։ Յուղոտ, ինչ-որ բան, պանրեղեն, յուղոտ, կաթնամթերք, այդ տեսակ բաներ մի քիչ ինձ զերծ են պահում, բայց ոչ թե որ ուզում եմ նիհարել դրա համար, բայց որ չեմ սիրում, իմ ամենա յուղոտ, ամենա փափիկ, համեղ ուտելիքը էս մարդն է, այո, որ հեռախոսի հիվանդ է, դե տուր մամային, մինչև վերջի վարկանում, այսին մինչև վերջի վարկանում մատոնց, ոտխ ես, ոխ, երբ էտ էլ նիհարության մասին, չգիտեմ էլ ինչ պատմեմ, ինչից խոսեմ, որ հետաքրքիր լինի, այսօր որոշել էի շատ կարճ խոսեմ, գլուխները չտանեմ, ի վերջո տոնական տրամադրություն կա, Արնակ ջան, փախավ Արնակս, Լիլիթ ջան, արի արևս, արի մամայի մոտ, մի օր շփոթվեցի, ասեցի Արնակ ջան, արի մամայի գիրկը նստի հլը տեսնեմ, նստեց երկու ոտքերը, էլ չի կարողանում քայլեի, Արնակ ջան, արի մյան, տղես, արի իմ գանգուր մազերով տղա, այ, նստի տղես, չես ուզում, նստես ապորս ոչին նստի, Սիրուն հակնված չես, այլ մարդքով տգեղ հակնված շորելի նայն։ Արի, Բեկը որտեղ ուզում է հասնի, Սիրուն աթոռը իր համար հրում է, բարձրանում է, ինչ վնաս հնարավոր է, տալիս է։ Տոնածառներ էս տարի շուտ հավաքեցինք, այսօր դեռ հունվարի 6-ն է, սովորաբար մինչև 13-ը պահում են, հին նոր տարին էլ անում ենք ու հավաքում են։ Այս տարի էս տղան հասկացավ, որ այդ իր հոկեյի մականով կարա բան անի, խաղալիքները, որ ինձ խփում են, լավ խշունով թափվում են ներքև, այդպես համարա տոնածառի խաղալիքները վերացրեց, հետո վտանգավոր էր արդեն այդ խշուրները, անընդհատ աչքներս վրան էր, նոր տարու հաջորդ օրը հավաքել ենք տոնածառը, հա, գաթա, ամմ, արդուղ ես, չէ, մի փչացրա, եթե չես ուտում, ախորժակը լավ է մեր տղայի, հա, մեջին գաթայի մեջի խորիզը գիտի, որ քաղցրա, փորձես տղես, չէ, ես, երևի այսքան բան, արքա, եկեք հավաքվեք մի հատ բոլորին ասենք մեր նոր տարին շնորհավոր ու վերջացնենք այսօր, երեխեքը ամենալավ նոտան են, Լիլիթ այնտեղից ասում է, շողերս հակված չեմ, քնելուշը, օքեյ արվես, արի գնում ենք քնենք մեկը, արդեն ժամը քանիս նա, Բարի գիշեր, բարի գիշեր, իմ սիրտն այս աղջիկը, ինչ, դու էլ ես իմ սիրտը, իմ բոլորին կպակի, բոլորը տել սրտին հավասար եք, իմ առաջի երկու
գործեր։ Այ նորը չեք գրել հեքնի։ Հա։ Մեծերս են։ Լուսինջան, արի հլը։ Մեր անհանգիստ, անընդհատ շարժվում է։ Այս երեխին չի նստում, չի հանգստանում, առավոտից իրիկուն նկարում է։ Նկարում, նկարում, ի՞նչ ես սիրում նկարած արևս։ Հասա բերելու է մյուզիում անի։ Հասա բերելու է մյուզիում անի։ Ով մնաց, արքա։ Արի տղաս, արի միած շտորհավոր ասեմ, հասիր տղաս։ Ոքե, բեր։ Ու չի ուզում, բայց բերում է, իբր չի ուզում, բայց բերում է։ Եվ որ Երևան մերեխեն դաշնամուրի էր գնում, որ տունը մարդ էր գալիս, այդ խեղճ երեխուն նվագել էին տալիս, ու այդ խեղճ հյուրերը պետք է լսեին։ Ով մնաց։ Ինձ չաղը։ Այս չաղը, այս էլ իմ աղջիկա նկարածը, Էրիկա նկարել։ Այս էլ ցույց տվեցինք։ Եկեք նա շնորհավոր նոր տարի ասենք ու հաջողություն ասենք։ Լուս, գալիս ես։ Այո։ Երեքույի չորսով ասենք։ Երեքույի չորսը գիտեք որնա։ Անտրի։ Բկենտա։ Օքեյ, ասում ենք։ Ինչ ենք ասում ենք շնորհավոր նոր տարի։ 1 2 3 Շնորհավոր նոր տարի։ Ապրեք, ապրեք երեխաներ, ապրեք։ Մենք գնաց։ Մի խոսքով ժողովուրդ ջան, օ, չէ, այդ համերգիս անունը ասում էր պետք ասես մի խոսքով, ոչ թե ի վերջո։ Մի խոսքով բոլորի նոր տարին նորից շնորհավոր լինի, առողջ լինեք, երջանիկ լինեք ու խաղաղ լինենք։ Կտեսնվենք։ Խաղաղ։ Էս էլ բոլորի կենացում, ինչ է վերջ պետք ա խմեմ։ Okay, it's poker and connecting with the team. Okay.